Bariere komer սիրելի ու կնդիրներին, բարև պարոն Հակոբյան, բարև ձեզ, հուսով եմ կարող եք Բարև ինձ ձեզ։ լսել։ Այո, ձեզ լսում եմ։ Այո, մենք սկսում ենք, քանի որ մենք խոսք ենք տվել մեր ու կնդիրներին, որ մենք սկսում ենք ժամը 9-ին, պիտի պարտաճանաչ փորձենք ժամանակին սկսել։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այս հնարավորությունը ունեցանք միասին եթեր դուրս գալու և հաղորդակցվելու այսպես։ Ճիշտն ասած, ձեզ մասին ինֆորմացիան շատ տարատեսակ է և շատ հետաքրքիր, որովհետև երևում է, որ այսպես ասած բազմաչարչար մարդ եք, այսինքն և երաժիշտ, և հասարակական գործիչ, և ժուրնալիստ, լուսաբանում եք տարբեր իրադարձությունները։ Շատ հետաքրքիր է ձեր կարծիքը իմանալ մի շարք հարցերի մասին, բայց սկզբի համար ես կխնդրեի ձեզ, որ մի քիչ պատմեք ձեզ մասին, որ մեր լսողները իմանան, թե ինչ մարդ է այսօր այցելել այս մեր ժողովածին։ Նախ շնորհակալություն հնարավորության համար։ Ես չի դեմ լավ լսվում ամեն ինչ։ Շատ լավ է լսվում։ Okay, շատ բարի։ Ես ուղղակի ուզում երկու ուղում անել։ Բազմաչարչար չեմ հաստատ, այ մեր ժողովրդը բազմաչարչար է։ Ցավոք։ Այ ես ուզում եմ այդ դրան գծենք ու մասնագիտության մեջ ժուրնալիստ չեմ։ Հա, ժուրնալիստ եմ այնքանով, որքանով մենք գոլոդս գրում ենք մեկ-մեկ, արտահայտում ենք մեկ-մեկ կերը, մեր մտքերը։ Ես մասնագիտությամբ պրոֆեսիոնալ երաժիշտ եմ, դիվիժո։ Հա, հետաքրքրվում եմ ամեն ինչով։ Պատմությունով, փիլիսոփայությունով, հոգեբանությունով, քաղաքականությունով ամենակարևորը, ու այնքանով, որքանով դա վերաբերվում է մեր հասարակությանը, մեր երկրին վերաբերվող խնդիրներին։ Հա, ինձ միշտ հետաքրքրել է այն հարցը, թե ինչու ենք մենք այս վիճակի, հա, ուզում ենք հասկանանք ինչու ենք մենք այս վիճակի, դա մեզ տանում է դեռ թե պատմություն, թե հոգեբանություն, թե սոցիոլոգիա, տանում է, ու բոլոր պատասխաններն այնտեղ են, հա, եւ թե կրոնի պատմություն, հա, որ հարցերը սփնտրում, այդ հարցերի պատասխանը ես ուզում եմ սփնտրել, անկախ քեզանից հայտնվում ես այնտեղ, որտեղ դու միջև այդ չես եղել, որովհետեւ այնտեղ են գտնվում այդ հարցի պատասխանները։ 7 տարի արդեն ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այստեղ եմ եկել աշխատանքային հնարավորություն մի մասնագիտության եւ այսօր այստեղ եմ։ Ես ինձ համարում եմ հայաստանցի, ես ամերիկացի չեմ, ու ինչ որ կատարվում է Հայաստանում իմ անձնական խնդիրն է, ես միայն եւ միայն հայաստանի քաղաքացի եմ, ուզում դա չեշտեմ, որ չմտածեն, չգիտեմ, ուրիշ երկրի քաղաքացի եմ, ուրիշ երկրի շահիդ եմ հետապնդում։ Չնայած 7 տարի այստեղ եմ օրինական աշխատում եւ ապրում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Քաղաքականությունով սկսել եմ ուղղակի ամենալրջությամբ զբաղվել, քաղաքականությունով չի, ազգային ազգագրական պայքարում, որտեղ դա քաղաքականություն չի։ 2012 թվականից, երբ որ հասկացա, որ համատարած կաշառելով ժողովրդին, ուղղակի ձայնը գնելով, դա մի օր վերելու է հենց այս աղետին, որ նույն տրամաբանությամբ մի օր վճարելու են մարդկանց եւ մեր երկիրը գնեն, հա, վաճառքի հանած, ցանկացած ապրանք ունենալու է իր գնորդը։ Եթե մի բան վաճառվում է, անպայման կլինի գտնվի գնորդ, եւ արդեն դու չես որոշող ով է լինելու գնորդը, ով ավելի շատ տվեց, այն էլ գնորդն է։ Սա էս վտանգների, հա, հեռահաս վտանգներն են ինձ ստիպես ամենալուծությամբ զբաղվել մեր երկրի ներկայի վիճակով և փորձել կանխել այն, ինչ որ տեղի ունեցավ, որտեղ այն, ինչ որ տեղի ունեցավ, սա պատահականություն չէ, սա տասնամյակների աշխատանքի չակերտավոր աշխատանքի, հա, դավաճանությունների, սաբոտաժների մի խոսքով, սա մի մեծ արդյունքում կատարված հերթական ցեղասպանություններ մեր նկատմամբ։ Պարոն Հակոբյան, Այսքան երևի։ կարող եք պատմել մի քիչ նաև Հայաստանը մենք ենք նախաձեռնության մասին, որը շատ Սիրով, հետաքրքիր է։ սիրով,
2020 թվականի պատերազմի հետադրությունից հետո ես ինդիայից ամբողջ պատերազմի տասնում գտնվում էի Հայաստանում, միջև այդ է Հայաստանում, պլանավորված էր իմ վերադարձը մոտավորապես կարծեմ 29-ին, հա, 29-ին ես պետք է վերադառնայի, 27-ին երբ սկսեցին պատերազմը, սկսեց այդ գնդակոծությունները, մենք կարծում էինք սա երևի հերթական սահմանային միջադեպն է, բայց արդեն 28-ի երեկոյան ինձ համար պարզ դարձավ, որ սա բան չի, սահմանային միջադեպ չի եւ ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Եվ ես արդեն 28-ի երեկոյան ինչու պարզ դարձավ, որովհետեւ 28-ի երեկոյան ես գնացի մեր մոսին կոմիսարիատ, չնայած իմ տարիքը անցել էր, բայց ինչպես մնացածը ես էլ ըղումներով, որովհետև ես չեմ մասնակցել առաջի պատերազմին, սա իայեր ինձ, գիտեք, ես ծնվել եմ, ապրել եմ ես ամբողջ պերիոդում եւ ես երկու պատերազմին եմ ես չեմ մասնակցել, ու սա ինձ ոչ էլ ապստամբությանն եմ մասնակցել, սասնա ծռելի, չնայած ես իրանցից մեկն էի, բայց էլի պատահականությամբ ես ստեղ էի, մի քանի ամիս էր արդեն Ամերիկայում էի, ու խոսքով միջով բանկա մեջ ես, որ ես չեմ, ես պրոցեսները կան ու ոնց որ ես ամիջական մասնակիցը չեմ, ոչ թե քաղաքական մասով, այլ հա պատերազմին ուղակի մասնակցելու մասով։ Զին կոմիսարիատում ինձ մերժեցին, ասեցին, որ մասնակիտություն չունես ռազմական, երաժիշտ ես մեր մոտ գրված և քո ժամանակը չի և տալիքն էլ անցել է։ Մի խոսքով ինչ որ այս ամբողջ պատերազմի ժամանակ թիկունքում էի օգնում, գիտեք, ինչպես ամբողջ հայերը, բոլոր հայերը փողոցներում, որ ինչ որ կարողանում էր, մեծ աշխատանքային բան կար մեր վրա, կազմակերպչական թիկունքում և այդ ցանցերի գործումն էր, այդ մատերիալների մատակարարում, աշխատանքների կազմակերպում, մի խոսքով։ Ահա, երբ որ այդ ճարաբաստիկ պայմանագիրը կնքվեց, հայտարարությունը ամսի 9-ին, ես 13-ին նոյեմբերի վերադարձա արդեն ոնց որ անզոր վիճակ, Ամերիկայում ես ընդունվել էր։ Եվ հնարավոր չէր հայտնվել, հաշտվել այդ իրականության հետ, և ես տեսա քաղաքական լուծումը որտեղ է գտնվում։ Քաղաքական լուծումը գտնվում է Վիգրովիսոնյան իրավարարի վճիռի իրականացման մեջ ազգերի լիգայի որոշման հետ միասին։ Սա քաղաքական մասն էր։ Եվ Հայաստանը մենք ենք ստեղծելու հենց նպատակը դա էր, հա, որ ստեղծի այդ խումբը, բացատրվի մարդկանց, որ որն է այս վիճակից դուրս գալու ճանապարհը։ Որովհետև եթե հիշում եք, հետ պատերազմյան, չնայած պատերազմը չի ավարտվել, բայց 44-օրյա պատերազմի այս զինադադարից հետո երևի համայն հայության ամենամեծ հուզող հարցը այն էր, արդյոք հնարավոր է չեղարկել այդ պայմանագիրը, այդ հայտարարությունը, դա պայմանագիրը չի, արդյոք հնարավոր է տարածքները վերադարձնել եւ այլն եւ այլն։ Սա մի հարց է, որ ես վստահ եմ բոլոր հայերիներ մտահոգում, մեր մասնավորապես ինձ։ Ես այդ պատճառով որ ստեղծեց Հայաստանը մենք ենք այդ նախաձեռնությունը, նախքարոշական նպատակով, որ այո, սա հնարավոր է, այո, սա է միակ ճանապարհը, այո, սա է միակ լեգիտիմ ճանապարհը։ Եթե մենք մեր իշխանությունները գնացած լինեին այդ ճանապարհով դեռ 90-ական թվականներից, գոնե դառնային առաջին հանրապետության հետևորդները, հա, իրավահաջորդով, ինչպես իրեն հրճակեց Ադրբեջանն ու Վրաստանը, մենք այս պատերազմից կարող ենք խուսափել։ Բայց քանի որ դավաճանական ակտերով, հա, հրճակվեց Հայաստանի 3-րդ հանրապետություն, տարածքների ամբողջականությունը ճանաչեց Ադրբեջանի, անդոլում Արցախ ու Նախիջևանը ներառյալ մի բան, որ Ադրբեջանը ինքն էր հրաժարվել իր առաջին հանրապետությունը ընդունելուց հետո, մի խոսքով, այս մեծ դավադրությունը հնարավոր էր կասեցնել դեռ շատ վաղուց, եթե Հայաստանը այն ժամանակ հրճակել իր առաջին հանրապետության իրավահաջորդ և հետամուտ լիներ ազգերի լիգայի որոշման իրականացմանը և Թուրքիայի մասով Վուրովիրսնի իրավարարը իրականացման։ Գոնե հայտ ներկայացրել, հա, ես չեմ ասում, դա լիներ արդեն իրականացված, հաստատված եւ այլն եւ այլն, բայց դա լիներ քաղաքական օրակարգ։ Դա կկանխել բոլոր պատերազմները։ Բոլոր պատերազմները։ Մի խոսքով, նախաձեռնությունը ստեղծեց հենց այդ նպատակով, ավարտեցին մարտիկ, մենք բազմաթիվ, եթե դուք նայեք, ժողովներ, օնլայն հարցազրույցներ, գիտական քննարկումներ, պատմաբանների հետ եւ այլն եւ այլն, մենք երկու տարի շատ մեծ աշխատանք ենք տալել այնտեղ, խումբը բավականին մեծ է, բոլորը քաշ գիտակցում են, տեղեկացված են, ինչ է ներկայացնում իրենից ազգերի լիգայի որոշումը, ինչ է ներկայացնում իրենից Վիգրովիսոնյան իրավարարի վճիռը, որի մասին առ այսօր եւ ամեն օր գրեթե խոսում Արապապյանը իր հայտարարությունների մեջ, բացատրությունների մեջ, մի խոսքով, սա է նպատակը
Եվ մենք խմբով առ այսօր աշխատում ենք ոչ այդ ինտենսիվությամբ, որովհետև եւ ամենակարևորը ինչն էր մեր նպատակը, հավաքել նաեւորինս բյուջե, որպեսզի մենք կարողանանք դրամատրեինք Ալապապյանին ունենալ այդ գիտական կենտրոնը, ստեղծել գիտական կենտրոն, որը կհավաքագրեր բոլոր փաստերը, բոլոր այդ անհրաժեշտ փաստաթղթերը եւ այլն հարցում կաներ, մի խտսա հասկայական ծախսերի, սա միլիոնավոր դոլարի ծախսերը, որ պետությունը միայն կարա իրանց իրավիճակը։ Բայց քանի որ մենք մեծ հաշվով չունենք պետություն, մեր ունեցածը գաղութած գաղութարանի կանտորան, հա, օֆիսը Ռուսաստանի մասնավորապես, հա, մենք այդ ծախսերը վերցրեցինք մեր վրա եւ մի ամբողջ մեկ տարուց ավել մենք Պապյանին տրանսֆերում էինք շատ ակտիվ եւ օֆիս ռեսուրս, հա, եւ հնարավոր ինչ որ ծախսեր հոգալու համար, որտիսի այդ գործունեությունը ունենանք պետություն, որը ամբողջությամբ իր վրա կվերցնի։ Ալապապյանը նույնիսկ ծրագիրն ունի այսօր ստեղծել հետազոտական ինստիտուտ, որը զբաղվի բարձրավես հարցով։ Հասկանում եք, որ դա մեկ հոգու աշխատանք չի, դեռ թարգմանիչներ են պետք, հա, պատմաբաններ են պետք, իրավաբաններ են պետք։ Մի հսկայական աշխատանք է դա, որ գոնե նախապատրաստենք ինչ-որ մի թուղթ, որը կարողանանք ներկայացնել գոնե նախնական կարծիքին, հա, միջազգային դատարան։ Մի խոսքով, սա էր նպատակը, մենք պետք է ասեմ, որ հաջողությամբ դա սկսեցինք, իրականացնեցինք, որքան մեր ռեսուրսները թույլ տվեց, եւ առ այսօր փորձում ենք ավելի մեծացնել մեր մասշտաբները, ներդրել մարդկանց, բացատրել, որ սա է միակ քաղաքական լեգիտիմ եւ իրավական ճանապարհը։ Հա, այսինքն որ ասում են, այդ Հայաստանը ում հույսով եք ուզում ազատագրեք, Արցախը ում հույսով եք, այդ ում երեխեքի հաշին եք ուզում հետ վերադարձնել, բա դրանք դավաճանական խոսակցություններ են, դրանք խոսակցությունը ոչինչ բերմա տուպիկ։ Աշխարհ Արցախն էլ, Հայաստանն էլ, Արևմտյան Հայաստանն էլ շատ հեշտությամբ կարելի է վերադարձնել քաղաքական ճանապարհներով։ Դա միջազգային դատարան դիմելն է։ Հա, այնտեղ զենքի գործածում բացարձակապես պետք չի։ Անդեր ոչ մի քիքյանքերի մասին խոս չի գնում։ Թե դա ինչ ընթացք ունենա, թե ինչ արագությամբ դա կվերադարձվի կամ չի վերադարձվի, բայց ինչ փոփոխություններ կլինի, սա ժամանակի խնդիր է արդեն։ Բայց այն, որ դու ագրեսորիդ ես, որ Ադրբեջանը քեզ ներկայացել ամբողջ աշխարհից, վերածվում ես պահանջատիրոջ եւ կանխում ես հնարավոր բոլոր ագրեսիաները, թե դու պետք է ասես, ոչ միայն մենք կարող ենք Արցախի վրա ագրեսիան կանգնեցնել 20 թվականին, ակչեն են պատմում, որ կարող ագրեսիա լինի նաև սովետական էս գծած Հայաստանի սահմանների վրա։ Հա, մենք էլ բոլոր ագրեսիաները կարող ենք քաղաքական իմաստով կանգնել, կասեսած լինել դեռ բաց։ Այսքանը Հայաստանը մենք ենք ծրագրի համար։ Պարոն Հակոբյան, այս նախաձեռնությունը հայաստանյան նախաձեռնություն է, այսինքն դուք պաշտոնապես գրանցված եք որպես հայկական կազմակերպություն, թե ոչ։ Ոչ, կազմակերպությունը գրանցված է դուրսը, այդ հիմնադրամը, որտեղ որ գումարները հավաքվում են, գրանցված է Ամերիկայում, որտեղ հիմնադրամի դոնորները ազատվում են հարկերից, օրինական կառույցը։ Այո։ Հա, եւ ինքը համահայկական է, այստեղ Հայաստանի կամ ասենք ոչ մի բանով սահմանափակ չի, սահմանափակված չի մասնակցությունը, մի խոսքով օրինական ինքը ոչ քաղաքական կառույց է, որը նպատակ ունի գիտական գործունեության, հա, իսկ գիտական գործունեությունը ո՞նա։ Փաստա հավաքագրական պատմական մի խոսքով սենսա ձևակերպված, որ իրականում հենց այդպես էլ կա։ Հասկանալի է, շնորհակալություն, ուղղակի այս մանրամասները պետք են պատկեր ստեղծելու համար, թե ինչ է ներկայացնում այս կազմակերպությունը, եւ ես կոչ եմ անում մեր բոլոր ուկնդիրներին հիմա ուղղակի ճանոթանալ ձեր գործունեության հետ ու իմանալ եւ տարածել այս ինֆորմացիան, որպեսզի մենք ուղղակի հասարակությունը իմանա, թե ինչով է զբաղվում այս կազմակերպությունը, եւ շատ հետաքրքիր է իհարկե եւ շատ ողջունելի այն փաստը, որ դուք փորձում եք հենց գիտական կողմից մոտենալ այս հարցերին, ոչ թե էմոցիոնալ կամ ինչ որ sense պահիտակ հասունացած գաղափարների ներքո, այլ գիտական բազա եք փորձում ստեղծել, որպեսի հասկանանք, թե իրականում մեր պահանջները, հասարակության պահանջները ինչպիսին են, ինչպես կարող են դրսևորվել եւ այլն։ Բայց քանի որ դուք երաժիշտ եք, ձեր մասնագիտությամբ
դա մի քիչ ավելի line հորիզոնները բացում մեր խոսակցության համար, քանի որ արվեստի մարդ միշտ նաև sense նրբանկատ է լինում որոշ այլ խնդիրների նկատմամբ, օրինակ ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը մեր այսօրվա ներկայիս պետական օրհներգի մասին, ես եւ վստահ եմ, որ դուք ունեք կարծիք կիսելու համար։ Շնորհակալություն։ Անշուշտ ունեմ, ինքը շատ թույլ երաշխիքն է, շատ թույլ էներգետիկա ռոմով զրոյական համար է կառուցվածքով, ոնց ասեմ, թե իջնող կոդստով ինքը այդ երաշխիքն լսողը ոչ մի բանով չի ոգևորվում, ասենք չի լիցքավորվում, հակառակ եթե ընկճվածը իր մոտ ընկճվածությունն ավելի է ավելանում, ինքը շատ անողը անտվո, սա ինքը ոչ մի բանով հիմնի կառուցվածք է չունի, ինքը ռուսական բարքա երելի ռուսական downwards է գնում, ասենք դեպի ներքև է գնում այս երաշխությունը, իր ամեն ինչով, կառուցվածքով, էներգետիկ մեսիջներով, ամեն ինչ, սա հիմ չի, սա անպայման պետք է փոխվի, մենք սա մասին վաղուց խոսացել ենք եւ պրոֆեսիոնալ իմաստով հիմնավորել ենք, գիտեք ինչ, այդ որ ասում եք էմոցիոնալ եւ գիտական, շատ կարևոր բան է, որովհետեւ սովետական շրջանում եւ գիտեք մեր ռեգիոնում, Ռուսաստան, Հայաստան եւ այլն եւ այլն ապրողների համար, հա, օրենքի դաշտը, այդ են դաշտը չի, եթե գիտակցության մակարդակով, որտեղ մարդը պաշտպանված է, որտեղ մարդը անելիք ունի, հասկանում եք, սովետական մարդը օրենքի վրա երբեք հղում չի անում, ենթագիտակցությունը, որովհետև երբեք դա իր համար առաջնային չի եղել, երբ որ դու վերցնում ես համայնքը, հասարակությունները, ամերիկայի, ամերիկյան դա եվրոպական ցանկացած տեղը եւ սովետական ցանկացած խնդիր սովետական շրջանից դուրս լուծումը օդանկի շրջանակներում, մեր մոտ ցանկացած խնդիրը առաջինը, որ մենք մտածում ենք, ում զանգենք այս հարցը լուծելու համար, մենք ոչ թե մտածում ենք ինչ միջոցներով, ասենք օրինական ինչ ճանապարհներով գնանք, հա, ում դատարան դիմենք, չչինենք թե ինչ դատարան դիմենք, մենք մտածում ենք այս հարցը ազգական մակարդակի վրա ով կարա լուծի, մեկը ասենք աղա չի գիտեմ քաղաքականը, բան շրջապատ ունի, մեկը դատավոր, դատախազ, ոստիկանապետ եւ այլն եւ այլն, մեր մենտալիտետը, եւ ասենք ես էլ մեջը սովետական մենտալիտետն եմ, ասում առայսօր ցանկացած խնդրի լուծում առաջինը տեսնում է այս հարցում ինձ ով կարա օգնի, ով ոչ թե ինչ կարույց, հա, օրինական ճանապարհորնա գնա ոչ թե օրինական գիտական ճանապարհով, այլ նեղ անձնական, ոնց որ եղել ամբողջ մեր 70 արդեն 100 տարի, հա, բանը արեմտյան ստանդարտը բոլորովին այլ կերպ է, հա, առաջի խնդիրը ամեն մեկ ունի իր անձնական բան, ոնց ասեմ, դատապաշտման ցանկացած խնդիր, մեքենան կլինի վնասված, ունը կնի վնասված, իրավունք կլինի խախտված, զանգում է իր փաստաբանին, սենց բանը կատարվել իմ հետ, խնդրում եմ ընդհասկել, սա է մեխանիզմը, սա է մտածելակերպը, եթե մենք վերցնում ենք մի բանը, տեղավորում ենք քաղաքականության մեջ, սենց է, եթե մի բան կորցրել ես, ուրեմն դա հավետ է, եթե մի բան գրավել ես, ուրեմն դա հավետ է մեր պատկերացումների մեջ, առանց մտածելու դա իրավական մասին, հա, բայց Աստված չանի հանկարծ մերած մենոնցից մեկի մեքենան ասենք գողանան, հա, տունը խլեն ձեռքից, կհիշի, որ ինքը մեքենայի կամ տան համար իրավական փաստաթուղթ ունի, արդեն դա է, որ կարասի իմ մեքենան գողացել են, ու ապացուցի, որ սա իր մեքենան է, կամ ասի սա իմ հողամասն են ներխուժե, սա իմ տարածքն է, հենց մի բան վերաբերել անձնականին, հիշում է, որ դա տակ թուղթ կա, հիմա ես մեզ բոլորին ասում եմ, ընկերներ ջան, հարազատներ ջան, անկախ մեզ դուք համալում եք պետությունը ձեր անձնականն է, թե ոչ, պետությունն էլ ինքը անպայման թուղթ ունի, պետությունից զաստված ցանկացած տարածք, դա հիմնավոր է, այդ իր տարածքն է, թե չէ, դրա տակը թղթեր կան, դրա տակը որոշումներ կան, դրա տակը իրավաբանական հիմքեր կան, հա, եթե որ մենք մենք էմոցիոնալ առումով ասում ենք, լավ, թուրքը մեզանից ուժեղ է, խլել է Հայաստանը, արևմտյան Արցախը եւ մի խոսքով եւ այլն եւ այլն, ես չի, բոլորովին հետ ես չի, բայց այդպես է, քանի դեռ մենք այդպես ենք մտածում, հենց դու որոշում ես ավելի ցիվիլ մարդու մտածելակերպին համապատասխան մտածել, կոմոդ հարց առաջացնում,
Aracea medecum. Inch în chelova, da cone cam cone ci. A, versne, zăroia ca închet. Da cone te cone ci. Inch în chelov. Razma ca duid antidapetum este voci, te ideva ca da cone te voci. E vor meche să arsă de nume, ce la parme de mian cam spars vume. E te cum hasca ți-o ruțună, că ne dec, zut, zorba ea cana, cam elevanian, soveta ca dezolasați, Mihoscov, ci de poroțai, macar dacă da cone te cone ci. Du dranti apetum este ce e macar dacă i vrea, uneman, ai vor inciunes, conna, canider, du ai interes. Pastor este du, ne trebuie să cade conna ci. Sa schal matați la chelpa. Mec pe că du zran chet macar dacă i smătnec civil datorul sunerii, civil arjec nerii, e civil mote sunerii și civil mote sunerii, patru rapes ori necan de așa E va inter menc, arăveliu sunerii unenc, Ești când văd ce arăvelusunării ne-ai vorbit, arăvelusunării ne-ai vorbit. Paron Hakopian, duc șat ciști bani ca asta, băi să menc unenc dară ira ca înțun. Vorovetev orinac, esc să xanțor soria patirazmi hetevancă, văd ce hetevancă, ail, esc micianchial chetnem hamarum, băi să amena în depăs, menc unețan chet era com haitara ruțună, era com haitara cuțună, vor zerche bervel, Եվ այս երակողմ հայտարարությունը ինքը նախ չունի ոչ մի իրավական հիմք իր տակ։ Այսինքն նման իրավական պրակտիկա գոյություն չունի աշխարհում, բացի այն հանգամանքներից, երբ մենք ունենք ինչ-որ գերհզոր պետության և գաղութացված պետության հարաբերությունների մեջ, երբ դու գաղութացված պետություն լինելու պարագայում ուղղակի ստիպված ես ընդունել այն հանգամանքները, որոնք փաթաթում են քո գլխին, կոպիտ ասած, եւ դա է ինչ արվել է օրինակ այս 44-րդ պատերազմի ընթացքում, վերջում եւ այդ երակողմ հայտարարությունը եղել է հենց դրա հետևանքը։ Հիմա մենք խոսում ենք օրենքի դաշտի մասին, օրինականության մասին, բայց չէ՞ որ մենք նաև տեսնում ենք, որ միջազգային օրենսդրության հանձնակատարը գոյություն չունի, այսինքն ով պիտի այդ օրենքը հաստատի, կատարի, եւ մենք ունենք Ռուսաստանը եւ Պուտինի ու միգուցե Էրդողանի կամ այլոց ինչ-որ պայմանավորվածությունները, որոնք նրանք փորձում են ուղղակի օրեն մեզ վրա փաթաթել եւ ստիպել մեզ ընդունել դա, եւ ժողովուրդը չի ընդունում, ազգը չի ընդունում դա, ազգը, մեծամասնությունը ժողովրդի ցանկանում է հենց օրինական դաշտով, այսինքն օրինական դաշտում լուծել այս խնդիրները, ոչ մեկ չի ուզում պատերազմը շարունակվի կամ ավելի սերեցվի, այս սերեցման գնա այս ընթացքը, հա, այ դրան, այսինքն ինչպես կարող ենք մենք համատեղել այս երկուսը, այս երկու սկզբունքը։ Շնորհակալություն արդի համար, նախ ասեմ, բոլորին պետք չի համատեղել, բացարձակապես համատեղելու խնդիր չկա, կամ քերծով։ Նույնպես ինի հայտարարությունը Բայևի Էրդողանի նախաձեռնության և արտադրուց ստիպողաբար կազմված փաստաթուղթը, որը, ինչպես դուք ասեցիք, ոչ մի իրավական հիմք չունի Եվրոպայի և ԱՄՆ-ի կողմից հենց արդեն նոյեմբերի 10-ին։ Նոյեմբերի 10-ին հայտարարել են, որ դա ոչ լեգիտիմ, ոչ իրավական, ոչ մի բան չասող, ընդամենը զինադադար է, ոչ մի բան։ Զինադադար, ընդ որում զորքերը պետք է մնային իրենց դիրքերում, որոնք էին այդ ժամանակ։ Դա զինադադար է, դա իրենց ոչ մի բան չներկայացնում։ Անցած երկու տարիներին, եթե դուք դիտում եք իմ նոր ցուցակը, ես հաղորդում եմ, որ ես անում եմ, արդեն 6-ը հաղորդում եմ արել, ինքնաճանաչում ալիքում, YouTube-յան, եթե դու գտնեք, հայերեն հավաքեք, 6 հաղորդում արդեն արել եմ, եկեն հասեմ, մեկ տարի առաջ, այսինքն առ այսօր Ռուսաստանի բոլոր հայտարարությունները միակ բան են հետապնդում, որ իրենք պահանջում են նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետերի կատարումը։ Ռուսաստանը այդ նոյեմբերի 9-ը փաստաթուղթը կազմել է իր համար, Թուրքիայի հետ համաձայնեցած։ Դա իր ցանկությունն է։ Բանակցությունները Արցախի հիմնադրության հարցով
կատարվել են միսկի խմբերի շրջանակներում, այսինքն միակ լեգիտիմ խումբը միջավայրը, հա, որտեղ որ կարող են որոշումներ ընդունվել, դա միսկի խումբն է։ Միսկի խումբը չի ընդունում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Ու դրա մասին երբ նոյեմբերի սկսվել է, այսինքն ստեղ ասում եք ոնց համատեղ են, ստեղ համատեղելու խնդիր չկա, բացարձակապես համատեղելու խնդիր չկա։ Ստեղ հարցը դու ինչ ես նախաձեռնում, կան ձեր ասում եք, օրենքը ոնց կարող է հաստատի, օրենքը ինչ կարող անել դեպքում, կամ ոնց համատեղել։ Օրենքը, որպեսզի մի բան հաստատի, դուք պետք է դիմեք դրան։ Այսինքն, որպեսզի գողացված մեքենան փնտրեն ռոզիսկ տան, հա, դուք պետք է հայտարարություն գրեք, որ ձեր մեքենան, կամ ձեր տունը, ձեր հողամասը, ձեր ապրանքը գողացել են, վնասել են, խլել են, ոչ մի դատարան, ոչ մի գովչի քննում, քանի դեռ դիմում չկա։ Պարոն Նախոբյան, դա հասկանալի է միանշանակ, իհարկե, բայց հարցը հենց դրա հետ ուներ առնչություն, որովհետև ցանկացած բանի, նաև հողի տիրանալու և տիրապետելու համար պետք է սուբյեկտ լինի, այդ հողը տիրապետող սուբյեկտ, և մեր պետությունը պիտի լինի ինքնուրույն սուբյեկտ, որ կարողանա դիմել ձեր ասած այդ դատարանին և շարունակել այդ գործունեությունը։ Հիմա, քանի որ մենք գտնվում ենք մի վիճակում, որտեղ այդ սուբյեկտիվությունը նվաստեցրած է, այսինքն փոքր է, մենք այդ այնքանով էլ չենք այն սուբյեկտը, որ կարողանանք դա անել առանց շատ ծանր միգուցե հետևանքների։ Իմ հարցը ապագաղութացման մասին է, այսինքն ինչպես ենք անում, որ մեր երկիրը հանում ենք ուրիշի հսկողությունի տակից, դա է հարցը։ Այո, մենք բաժանեցի ձեր հարցը երեք մասերի, ուրեմն ասացիք, որ մեր երկիրը նվաստացված է և հայ պահանջատերը սուբյեկտը կաթե չկա։ Ուրեմն տեսեք, ինչքան ուզում է կառավարության այդ անդամները նվաստացված լինեն, ինչքան ուզում է երկիրը այդպես ասեմ բսկտված լինի, բայց միջազգային առումով դու դեռ սուբյեկտ ես, սա բավական է արդեն։ Դուք արեք այդպես ասեմ, իրավական և հոգեբանական մասը չխառնենք իրար։ Իրավական մասով մենք սուբյեկտ ենք։ Դաժե կներեք, նույնիսկ եթե ձեր ղեկավարները նվաստացված են, ձեր ոչ ժողովուրդը նվաստացված չի։ Ժողովուրդը նվաստացված չի։ Ժողովուրդը չի պարտվել, բանակը չի պարտվել, պարտվել է ղեկավարությունը, քաղաքական և ռազմական։ Չեն պարտվել, դավաճանել են մեզ։ Հա, նվաստացված է քո զինվորական և քաղաքական խավը։ Բայց երկիրը դանից սուվերենություն չի կորցնում։ Քաղաքական իմաստով, իրավական իմաստով դու դեռ կնիքն ու ստորագրությունը դնելու իրավունք ունես և հայտ ներկայացնելու իրավունք ունես։ Ստեղ, եթե դու անում ես, դու սուբյեկտ ես, եթե չես անում, գնում ես հոգեբանական մասով ու սկսում ես խավալ, որ հետևանքները ծանր են լինելու, որ մենք կորցնելու ենք այս այն, մեզ 30 տարի վախեցնել են, որ սուս մնացեք, ռուսի դեմ ոչ մի բան մի ասեք, ոչ մի բան մի հիշ ասեք, որ հանկարծ Արցախը չկորցնենք, որտեղ իրանից է կախված։ Այսինքն դա ի՞նչ են խոստովանել։ Խոստովանել են, որ Արցախի հարցը, Արցախի, այսինքն Ռուսաստանը այն ազդեցություն ունի, որ կարող է ցանկացած ժամանակ ինքը Արցախը հանձնի։ Պատկերացնու՞մ եք, խոստովանել են դրա մասին։ Հիմա տեսեք, լուր մնալով ոչինչ չանելով, այսպես թե այնպես դա եղավ։ Ավելին, ասում են Արցախը տանք, որ Հայաստանը պահենք։ Արցախը տալուց հետո պարզվեց, որ Հայաստանն էլ չեն կարողանում պահել։ Այսինքն, եթե դու մտածում ես հետևանքների մասին, դու մենք հետևանքները նույնիսկ չենք էլ պատկերացնում լռելու դեպքում ինչ կարող է լինի։ Հա, դուք պատկերացեք, ընկել եք սերիական մարդասպանի ձեռքը, ու ինքը քիչ-քիչ ձեր մարմնի կտորները կտրում է, ասում եք չգորան, չպաշտպանվեն, որ կարող է վերջում գոնե մի ձեռքը ստողնի։ Դուք պատկերացնում եք մեկ ինչ հոգեբանության մեջ է, ու մեզ փորձում են ներկայացնել դա որպես լուծում։ Միջդեր լուծումը գիտեք որն է, օգտագործել այն ինչ որ դե յուրե կա, սա սուվերենությունն է, սա այդ կնիքն է, դրոշն է, հիմն է, մի խոսքով պետության համար ինչ որ անհրաժեշտ է։ Իսկ ինչպես է դա հնարավոր, այդ ապագաղութացումը, պարզ հայտարարությունով, պարզ հայտարարությունով, որ դուրս ես գալի, կասեցնում ես քո անհավատությունը հապկին,
Դիմում ես Արեն Մուտքին, ցանկացած շահագրգիռ երկրին, դա կլինի Հնդկաստանը, Իրանը, Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ով ուզում է լինի, որը պատրաստ է քեզ, ուղղակի դիմում ես, աջակցել և դառնալ քո անվտանգության երաշխավորը, ժամանակավորապես միջև և դու կդառնաս սուվեր, այնքան հզոր, որ դու ինքդ քո բանը կապահովես, բայց այդ միջանկյալ հա ան պետք է անցնել անպայման, այս հայտարարությունները, որ դու դուրս ես գալի հապկից, հայտարարում ես, դուրս ես գալիս այդ հիատմից, դու չես կարող լինել թշնամի բլոկի անդամ և ակնկալել, որ քեզ այս թշնամի բլոկի, այն մյուս թշնամի բլոկը քեզ օգնելու է, բայց անկախ դրանից այդ օգնությունը կա, այս սովերենությունը դեռ այն չակերտավոր թշնամի բլոկն է, ադեմուտքն է պահում, հա, բայց որպեսզի դու դառնաս լիարժեք, լի իրավ անդամ և ունենաս իրոք անվտանգության երաշխավոր, դա ու ապագաղութացվես, առնվազն դու պետք է հայտարարես այդ մասին և կասեցնես քո անդամակցությունը, կասեցումա մի օրվա մեջ, ծածա թող իրանք անեն արդեն, այդ որ ասում եմ 6 ամիս տևում սուտ են սում, 6 ամիս գիտեք ինչն է տևում, թղթաբանությունը, բայց դու կասեցնում ես մի օրվա մեջ, քո արդեն նաման մի էր նույն անդեր, ուզում եմ մի տարի տևի, ուզում եմ 6 տարի տևի, դու կասեցնում ես մի օրվա մեջ, հայտարարություն ես անում օգնության կարիք ունես մեկ օրվա մեջ, դիմում ես ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ մեկ օրվա մեջ, որտով քո երկրի նման վրա ագրեսիա կա, ու դա կա, ու Արևմուտքը ասում է դրա մասին, անկախ նույնիսկ նրանից դու դան դիմում ես, թե ոչ, Արևմուտքը արդեն այդ նախաձեռնությունն էլ է վերցրել իր ձեռքը, Արևմուտքը Ադրբեջանին ճանաչում է որպես ագրեսոր երկիր, անկախ քո բանից, միջամտության, անկախ քո դիմելու, դուք հասկանում եք, որ ամեն ինչ կա ապագաղութացման համար, բացի կամքից և հայտարարությունից, իսկ ինչպես դա անել, ընդամենը հայտարարությունով, ով պետք է այդ անի այդ հայտարարությունը, մենք բոլորս, մենք գոնե մեր անունից, որ ցույց տանք, ասենք, որ այս ապաշնոր, այս ապիկարներից, այս դավաճաններից բացի կա ժողովուրդ, որ ճիշտ գնահատական է տալի, հասկանում է, և համաձայն չի, այսինքն ներսից պետք է ճնշումը լինի անպայման, միջև որ ունենանք այն իշխանությունները, որոնք մեր բարերը կօգտագործեն, պատկերացեցիք, ու շատ դեպքերում ես ձեզ հիշեմ, Արևմուտքը գնացել է որոշակի գործողությունների, հենվելով հենց ժողովրդի միտինգների խոսքի և պահանջի վրա, անկախ նրանից այդ պետության կառավարությունը ինչ էր ուզում, ես ձեզ հիշեցնեմ մի բան, 2014 թվականի իրադարձություններին Ուկրաինայում ամերիկյան դեսպանը ժողովրդի մեջ իր աջակցությունն էր հայտնում ժողովրդին, ոչ թե իշխանությանը, ու առ այսօր Ամերիկայի իշխանությունը, Արևմուտքը, ուկրաինական ժողովրդի կողքինն է, ոչ երբեք իշխանության, հիմա Զելենսկին օգնում այնքանով, որքանով Զելենսկին ներկայացնում է ժողովուրդը, այսինքն նրանց քայլերը համընթաց են, բայց երբ նրանց քայլերը համընթաց չէին 2014 թվականի Ամերիկայի կառավարությունը էլի ժողովրդի կողքն էր, որովհետև գիտեք ինչ, ես ասեմ, շատերը չեն հասկանում երևի Արևմուտքում ոնց է աշխատում քաղաքական գործունեությունը, իրանք մտածում են, որ սա սովետական սիստեմի նրա պետք է աշխատի, կա վերևում ինչ-որ մի բան որոշող և ինքը ոնց որոշի տենց էլ անցնելու ինքն է երկրի դերը, ոչ, այնտեղ այդ որոշողները ուղիղ կախված են ժողովրդի տրամադրություններից, երբ որ դու կարողանում ես Հայաստանի ժողովրդի տրամադրությունը ներկայացնել, որ դա հասանելի լինի X երկրի ժողովրդի տրամադրությանը, այդ X երկրի ղեկավարությունը սկսում է հաշվի նստել այդ իր ժողովրդի ցանկության հետ, պատկերացնու եք ինչ եմ ասում, այսինքն այնտեղ ներսից ճնշումը վերև հասնում է վայրկյանների ընթացքում, որովհետև 1%, 0.5% ձայնի վստահության կորուստը նրանց կարակալիերա արժենը, հիմա վերադառնանք մեր խոսակցությանը, որպեսի մենք ապագաղութանանք, մենք ժողովրդով պետք է ցույցնանք, որ մենք դա ենք ուզում, եթե նույնիսկ մեր ղեկավարները, որ ասում են, դե Նիկոլի ձեռն է, եթե չարես, ոչ իման չի լինի, սուտ է, ատես չի, որովհետև երբ որ Արա Պապյանը, Հայկ Մարտիրոսյանը և այլ ընկերներ այստեղ հանդիպումներում էին Միացյալ Նահանգներում, հա, և հարցնում են, ինչու դուք չեք ավելի ակտիվ օգնում ժողովրդական ապագաղութացման գործընթացին, պատասխանը եղել է մեկը և շատ հստակ,
You must show yourself on the ground. Դուք պետք է ցույց տաք ձեզ գետնի վրա, որտակ դուք ուզում եք։ Պատկերացրեք, որ օգնությունը լինի առարկայական, խնդրեմ։ Դա իհարկե միանշանակ այդպես է եւ դա դասական բան է, այսինքն նաեւ փիլիսոփայական, եթե մենք հանդրադառնանք Աստվածաշնչին, կհիշենք, որ Եգիպտոսից ելքի ժամանակ նախքան Եգիպտոսից ելքը ժողովուրդը, իսրայելի ժողովուրդը պիտի զոհաբերեր Եգիպտոսի աստվածներին, այսինքն նախ այդ զոհաբերությունը պիտի տեղի ունենար, նոր ելքի հնարավորությունը պիտի ընձեռնվեր, որտեղ Եգիպտոսում այն ժամանակ կենդանիներին էին պաշտում եւ այդ կենդանիների զոհաբերությամբ Իսրայելը փաստորեն ցույց տվեց, որ այլևս այդ հոգեվոր միությունը Եգիպտոսի հետ չունի։ Հիմա ինչի եմ ես այս օրինակը բերում։ Մենք Գյումրիում եւ ոչ միայն Գյումրիում ունենք թշնամական ռազմաբազա եւ իր այդ քաղցկեղի օղակներ ամբողջ երկրի երկայնքով սահմանների եւ մեզ պետք է որպես ապահովացմանը գնաց ցող ազգին եւ պետությանը մեզ պետք է հանել ճշմարական զորքերին մեր տարածքից։ Արդյոք մեր ժողովուրդը պատրաստ է այս աստվածներին կամ չաստվածներին ավելի շուտ զոհաբերել, որովհետեւսի հասնի ինքնավարության իսկական։ Շնորհակալություն, շատ խելոք հարցեր, շատ լամաբանական։ Գիտեք, եթե չանի այդ զոհաբերությունները, ինքը ավելի մեծ զոհաբերություն է տալու։ Եր արդենասի ես իմ պրակտիկայից ասեմ, 10 տարի ես ակտիվ քաղաքականության մեջ եմ։ Իմ ամբողջ շրջապատը ճանաչող։ Իս մի բան ասեմ, ակես պետք է, դու նորմալ ապրում ես։ Ես ինձ փորձել եմ բացատրեմ, եթե դու նորմալ ապրելը համարում ես այն, որ այսօր կոտանը դու ունես, լույս, գազ, ջերմություն եւ այլն եւ այլն, ուշտ են, ու չես մտածում, որ այս ամեն ինչի պատճառով դա մի օր դու, ես դու անձամբ կորցնելու ես, նշանակում է դու ոչ թե քո ասած երեխեքի համար ենք ընտանիք ենք պահում, ոչ, դու քո կոմֆորտն ես պահում, որի դիմաց դու շատ դաժան դառը եւ ցանկ վճարելու ես հետո։ Ասել եմ, ցավոք կետը կետի վրա իրականացել եմ։ Այն մարդիկ, որոնք իրանց կոմֆորտը, իրանց ապահովությունը, իրանց այս պահի շահերը գերադասել են պետականից, մենք դրա արդյունքում տպեցինք հայրենիքի կորուստ, տպեցինք հազարավոր, ոչ մեկը չգիտի վերջնական թիվ իշխանա, ու դեռ իշխանա զովելու, զոված երեխաներ, ու այս ամեն չգիտեք ինչի համար, որ իրանք պատրաստ չեն զոհաբերել իրենց կոմֆորտը, իրենց համզմունքները, իրենց սխալ ապրելակերպը, իրենց կոռումպացված լինելը, արդյոք դա հնարավոր է փոփոխել։ Ես պատասխանս մեկն է, եթե դու չես ուզում ավելի ծանր կորուստներ ունենաս, ընդդուք միջև հայրենիքի կորուստան կորուստ ունեցված եւ ընտանիք, առողջություն եւ կյանք ամեն ինչ, դու ես պետք է զոհաբերես քո կեղծ գաղափարախոսությունը, դու ես պետք է զոհաբերես քո կեղծ պատկերացումները բարույի եւ չարու մասին, ընկերոջ եւ թշնամու մասին, դու պետք է զոհաբերես այսօր քո հոգեկան կոմֆորտը, հա, որ չխառնվեմ, սենց լավ է, հա, եւ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Եթե քեզ ասում եմ դու քաղաքականությամբ չզբաղվեցի, դրա արդյունքում քո տունը չեն ռմբակոծելու, երեխայի տեն չեն տանելու բանակ, սպանել, բանակ են տանում սպանելու համար, դու դիտավորյալ առանց ձեր թողում են թշնամու դեմ, առանց ռուսական զորքը նահանջում է դիտավորյալ քո զորքերին, առանց ձեն թողում է անդեղ, զենքը վաճառում որ քեզ կոտորեն, եթե ծվում ա դու քեզ անկախ կողքի վրա մնացիր ու դա քո հետ չի պատահելու, փաստը ցույց տվեց, որ դա սխալ է։ Եթե այս ամեն ինչից հետո դու պատրաստ չես զոհաբերես քո անձնական կոմֆորտը, քո համոզմունքները, քո fake պատկերացումները կյանքի մասին, դու պատրաստ ես դուերի կորուստներ ես տալու, ես ինձ նկատում եմ մեծամասն։ Հիմա սա մեր գլոբալ հարցի պատասխանն է։ Ես չեմ ուզում եք հրեական բանի, հա, լեգենդերի վրա խոսամ մեր թեմայի մեջ, մենք ունենք մեր հայկականը, եթե մենք չենք ուզում սոված մնանք
բայց զենքով մնանք, ուր եմ են կործնել են։ Եթե մենք նախընտրեցինք ուշ մնանք, զենքը տանք ճշնամու ձեռքը, մենք կոտորվելու ենք, եւ դա բնական է, բնական է։ Եթե եղնիկը չի մտածում իր անվտանգության մասին եւ մտածում է ուտելու մասին, այդ ուտելու ընթացքում իրեն գալու են ուտել։ Բայց գիտեք, պարոն Հակոբյան, կա մի այլ խնդիր ստեղ, իմ կարծիքով իհարկե, եւ չգիտեմ ինչքանով կհամաձայնեք դուք։ Գիտեք, մենք շատ հաճախակի շեշտում ենք պետականություն որպես արժե համակարգի սենց գագաթնակետ, մենք ասում ենք, որ հենց պետականությունն է, որ պիտի լինի այն վեհ գաղափարը, ինչի մենք պիտի հասնենք մեր ջանքերի շնորհիվ, բայց հայը իր բնավորությամբ մի տեսակ է, հայը միշտ փորձում է գտնել բադրա տակ ինչ կա, դրա հիմքերում ինչ է դրած, ու այս պետականություն հասկացողությունը, իմ կարծիքով, իհարկե ձեր ասածը ես համաձայն եմ, որ պետականություն ունենալը պահպանում է մեր անդորը եւ մեր ունեցվածքը եւ այլն, բայց բացի դրանից կա էլ ավելի վեհ գաղափար, էլ ավելի բարձր գաղափար, թե ինչին է ծառայում այս պետականությունը, ու ես գտնում եմ, որ մենք շատ քիչ ենք դրանից խոսում, ընդհանրապես, որ մեզ ինչի համար է պետք, արդյոք միայն նրա համար, որ մենք ունեցվածք ունենանք եւ ուտենք եւ վայելենք, չէ՞ որ Ամերիկայում էլ է հնարավոր լավ վայելել եւ անգամ հայերեն է հնարավոր խոսել Ամերիկայում եւ այլն, ինչի է պետք մեզ հենց Հայաստանը եւ հենց հայկական պետականությունը, եւ դրա մասին մենք շատ քիչ ենք լսում, իսկ առանց առաքելություն բացատրելու, առանց մարդկանց ներշնջելու այս գաղափարները, ինչպես կարող ենք մենք ազատության արժեքը հասկացնենք եւ տարածենք մեր ժողովրդի մեջ, ձեր կարծիքով։ Գիտեք, ձեր հարցը երկու կողմ ունի նորից, ես պետք է դա առաքելությունն է, ինչպես դուք եք ասում, դա ճիշտ, որը ավելի հիմնավոր, ավելի խոշքային եւ ավելի շատ ավելի կարևոր զգացումն է, զգացումը եւ հիմքը պետականություն ունենալու հասկանալու համար, եւ կա շատ պրիմիտիվ անձնական կենցաղային մասը։ Ուզենք թե չուզենք, ժողովրդի երևի 90% եւ ավելի շատ իրենք ավելի հակված են հասկանալու կենցաղային պրիմիտիվ մասը։ Ես հիմա երկու մասներ խոսամ։ Կենցաղային պրիմիտիվ մակարդակի վրա, կենցաղային պրիմիտիվ, եթե դու ուզում ես ոսկո ունեցվածքը, ինչ որ կուտակել ես, ունես մեքենա, բնակարան, չգիտեմ, ամառանոց, այն նյութականը, ինչ որ դու կուտակել ես, ունես, ժառանգել ես եւ այլն եւ այլն, եթե ուզում ես դա ապահով մնամ, ուրեմն քո երկիրը պետք է լինի ուժեղ եւ անկախ։ Պարզման եմ ասում, քո երկիրը ոչ թե դու ուրիշտեղ, ստանում ապրող հայը հասկացա, որ ինքը ստեղ ապրելով, ես հիմա չեմ ասում վաղ ինչ ա լինել, վաղ ավելի վատ ա լինելու, բայց այսօր դու ստասնամ դու ինչքան ուզում ես ապահով եւ բաները հարուստերի, քո երեխան կարող է բռնել փողոցից տանել Ուկրաինա սպանելու։ Գիտեն, չէ՞ որ տանում են սպանելու։ Առանձնենք նոցը մեր երեխեքին, առանձնենք առանձնահապատրաստելու, առանց ոչ իմ, եւ ոչ մեկ չի ասում ինչի համար։ Որովհետեւ դու այդտեղ ոչ մի իրավունք չունես, դու պետքա հետևես այդ երկրի օրենքին։ Հա։ Եթե մենք նույնիսկ Հայաստանում ենք ապրում, բանկերի բացենի մենք պետականություն չունենք, նույնը այնտեղ կարող են անել մեր ունեցածի նկատմամբ։ Հա, վերցնել քո գյուղը, տաճաշամուն։ Կեսը բոլտեր ուզում ես ապրել։ Կարան չի անեն։ Եթե մենք վերցնենք ու մենք տեսնենք, որ դա անում է եւ կարող են անել, դա չի նշանակում, որ նույն բանը Սեբանի ավազանում չեն կարող անել, Սյունիքում չեն կարող անել, Գյումրի տարածքում չեն կարող անել, Երասհավանում չեն կարող անել, որտեղ ուզենան կանեն։ Որովհետեւ մենք պետականություն չունենք։ Այսինքն ինչ որ միջև կա թղթի վրա գրված պեչատով, դա իր նպատակին չի ճարել։ Եթե մենք դուս են գալիս շատ կենցաղային, նյութական, նյութապաշտական, անով էլի մեկը պետք է պետություն ունենալ, որպեսզի քո ունեցածը քեզ մնա, քեզ ծառայի, քո երեխաներ առողջ, փառոտ մեծանան, եւ սերունդ դա սիրակես։ Եթե մենք դուս են գալիս գաղափարական պատասխանատվության մասը, այդ տեսակից, որ ավելի երկարատև, ավելի հիմնոր թեմա։ Եթե մենք ուզում ենք մեր տեսակը պահպանվի, եթե մենք ուզում ենք մեր անցյալը ունենալով իրան զարգացնել, գնալ առաջ եւ հպարտությամբ հետ ու առաջ նայել, ոչ թե հպարտությամբ հետ նայել լացելով ներկային,
Հա, մենք էլի պետք է պետականություն ունենք։ Եթե ուզում եք մեր երեխաները հայերեն խոսան, եթե ուզում եք մեր երեխաները այն արժեքների տիրապետողը լինեն, որոնք մենք մեր համար է կարևոր, մենք պետք է պետականություն ունենք։ Տեսեք, այս երկու մասներ մեծ հրամանացումը բերում է պետական ունենալու գաղափարին։ Նույնիսկ եթե մարդը ինքը ահավոր նյութապաշտ է, ահավոր իր համար է նյութից կարևոր բան չկա, իր համար է նույնիսկ պետականություն ունենալ, ամուր եւ ազոր։ Հոգեոր մարդուն, հոգեոր պահանջներ ունեցող, գիտական պահանջներ ունեցող, հա, մարդուն էլ է պետք է դա, որպեսզի ինքը ունենա։ Այսինքն այստեղ մենք կոնֆլիկտ չունենք, ում է պետք պետականություն։ Այստեղ ուրիշ տեղ է կոնֆլիկտը, կա դա գիտակցությունը, թե չէ։ Նույնիսկ այդ նյութապաշտ մարդը հասկանում է, որ որպեսզի իր ունեցածը վաղը չտանեն իր ձեռքից, այսօր ինքը պետք է պատրաստ լինի հրաժարվել իր ունեցածի մի մասից։ Եթե դրան հաջողությունը կա, ո՞նց հրաժարվել պատրաստ լինի զոհաբերել իր ունեցած պաշտոնը, պատրաստ լինի հրաժարվել կատարել դավաճանական հրամանները, որի ասուքում կարող է ինքը կորցնի, չգիտեմ, պաշտոն եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե դու ամենանյութապաշտ մարդ ուզենա մի քիչ մանավեխի հատիկի չափ ուղեղ ունի, ինքը պետք է հասկանա, որպեսի իր ամբողջը պաշտպանի, ինքը կարիք ունենալու զոհաբերել մի մասը։ Եվ վերջին հարցը, որ ուզում եմ տալ ձեզ այս հատվածում, գիտեք, բարոյական ընտրության մասին է այս հարցը, ու ճիշտ է, իհարկե, մենք որպես հասարակություն գտնվում ենք բավականին ծանր վիճակում, եւ որպես Հայաստանում գտնվող մարդիկ եւ դուրսը հոգեբանորեն ծանր է ամեն ինչ, ու դա հասկանալի է, բայց մյուս կողմից մենք նաև տեսնում ենք, որ մեր շուրջը մենք ունենք շատ մեծ, շատ աղետալի իրադարձություններ, խնդիրներ, որոնց նկատմամբ մենք չենք կարող լինել անտարբեր։ Եվ ցավոք ես շատ հաճախ եմ հանդիպում մի կարծիքի Հայաստանում, որ դե Ուկրաինան շատ պետք է սա, օրինակ, կամ Սիրիայում ինչ է կատարվում, մեզ ինչ, եւ այլն։ Ինչպես դուք կանդրադառնայիք այս մտածումներին, ինչպիսին է ձեր հայեցակարգը այլ կոնֆլիկտների նկատմամբ, ձեր տեսլականը ավելի շուտ, եթե կարող եք իսել դրա մասին։ Գիտեք, այստեղ գալիս ենք բարոյական հարցություն։ Բարոյականությունը չի լինում սելեկտիվ։ Ի՞նչ կարող մի դեպքում մարսմանը լինել լավ, մի դեպքում մարսմանը լինել վատ։ Հա, չի կարող մի դեպքում ագրեսիան արտադրասվել, մյուս դեպքում ագրեսիան չարտադրասվել։ Մանավանդ, եթե ագրեսորը նույնն է մեր պարագայում, դամար մի քիչ բարոյական մարդու մոտ ինքը չի կարա հարց լինի, արդյոք Ուկրաինայի վրա ռուսական ագրեսիան լավ է թե վատ։ Ագրեսիան ագրեսիա է։ Չի կարելի ասել, տես ուկրաինացի ինչ որ մեկը ուրախ է Ադրբեջանի հարթանակի համար, այ ես ուզում եմ, որ իրան սպանեն։ Գիտեք, դա եթե մենք գալիս ենք բարոյական հարթություն, դա ոչ միայն բարոյական չի, դա տգիտությունն է, այսինքն մենք բոլոր առուններով այդ կորուստ ենք տեսնում։ Այն ինչ որ կատարվում է այսօր Ուկրաինայում, ուղիղ կապված է մեզ հետ, եւ ընդերի Ուկրաինայի հետևանքները, ինչպես տեսնում ենք, ինչպես մենք զգուշացնում ենք դեռ մարտ ամսից, փետրվար ամսից, ուղիղ անադառնալու են մեր վրա։ Իսկ եթե հանկարծ Ռուսաստանը հաջողեր 3 օրում, թեկուզ 3 ամսում գրավել Ուկրաինան, ուրեմն իմասեք այս միջանցքը արդեն բացված էր։ Այստեղ հարցերը լուծված էր արդեն, Հայաստանը ընդհանրապես արդեն կործանվել էր, Երևանի գավառը մտնում էր Ռուսաստանի կազմի մեջ, մնացածը անցներ Ռուսաստանի կամ Թուրքիայի ձեռքը, կամ Ադրբեջանի, որը միևնույնն է մեր համար, ինչ կլիներ արդեն, հա։ Եթե մարդ կա այս զուգահեռները չի տեսնում, որ տարածաշրջանի գլխավոր, գերագույն գլխավոր մետաստազը եւ քաղաքային կենտրոնը Թուրքիայից առավել դա Ռուսաստանն է, որովհետեւ առանց Ռուսաստան Թուրքիան երբեւե ոչ մի գործողություն չի կարողացել իրականացնել Հայաստանի նկատմամբ։ Բոլոր գործողությունները, բոլոր ագրեսիաները եղել են Ռուսաստանի համաձայնությամբ եւ Ռուսաստանի օգնությամբ։ Եվ փողով եւ զինամթերքով առնվազն վերջի մի քանի հարյուր տարի։ Հա, չիմանալը տեղիտությունն է։ Ուկրաինայում ռմբակոծությունով հրճվելը դա ամբողջականություն է, ես ինչ ասեմ։ Եթե նույնիսկ մարդ կարա տեղետ լինի, չիմանա, բայց այտենց բանով ուրախանալը դա արդեն բարոյականության արդյունքն է, խնդիրը։
Այնպես որ իմ գնահատականը ստեղ այս երկու բանից էլ ելնելով, չեմ ասում քաղաքական իմաստով, հա? Քաղաքական իմաստով չի կարա հորդան, ասի ես առաջինն եմ, Կիևյան Ռուսից առաջ։ Կիևյան Ռուսիան երբ որ կար, հորդան դեռ չկար։ Հա? Սա պատմական մասը։ Քաղաքական իմաստով, երբ որ իրանք բաժանեցին Ուկրաինայի Խրիմը եւ այլն, զիջելով դա դիմաց ամբողջ միջուկային պոտենցիալը որ բաներ ուներ Ուկրաինան, դա եղել է համաձայնվեցված գործարք։ Դա էլ քաղաքական մասը, ուրիշ ոչ կարելի է նայել այս արդին։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, հիմա ուզում եմ տրամադրել հարց տալու հնարավորությունը մեր լսողներին, մեր լսարանին, եւ եթե կան հարցեր կամ ինչ որ բան ունեք ասելու, խնդրեմ, արքա իշխանություն, դուք հնարավորություն ունեք եթեր դուրս գալու։ Բարի երեկ բոլորին։ Բարև Վարդան ջան, կոմոդ ցերեկ։ Բարև ձեզ, Սպյան։ Ես եմ հրավիրեքի շատ շնորհակալություն չմերժելու համար։ Սա մեր տաղավարն է, զարթնալիկը իմ կրսեր եղբայրների, կրսեր ընկերների Ալինը, հայրենասեր երիտասարդ ջայլներ։ Տարբեր երկրներում են ապրում, ասենք Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ այլն։ Նրանց էլ խոնջ շնորհակալություն հայտնում։ Գևոր ջան, որպես մոդերատոր, քեզ էլ եմ շնորհակալություն հայտնում, եղբայր։ Գևոր իմ ընկերն է, քեզ ներկայացրել եմ, ասել եմ պատմաբան, խորենացի մի քանի լեզուներով թարգմանիչ։ Ես միայն ցանկանում եմ ձեզ ամենայն լավն ու բարին։ Մեր Հայաստանը, ինչ որ մենք ունենք, մեր բեյնով, մեր հայերի սրտով, թող ամեն ինչը լավ լինի, խաղաղ երկինք լինի։ Ես հարց ունեմ, մենք ունենք մեր տաղավարը, Վարդան ջան, իրար հետ կարող ենք զրուցել ուրիշտեղ, դրա համար ես ուզեի իմ շնորհակալությունը հայտնել բոլորից, թե Զարթնիշ, Ալիքի խմբից, թե մեր իմներ Գևորգից, քեզանից, հարազատ շնորհակալություն տղեր։ Էրիկը հարց ունի, Էրիկ ջան, կարող եք խոսել։ Ես փորձում եմ բացել այդ հնարավորությունը, բայց ինչ-ինչ պատճառներով չի ստացվում։ Չգիտեմ ինչն է խնդիրը։ Ես մյուս ադմիններին կխնդրեմ, եթե հարցեր կան։ Ելավ բանից, ուրեմն եթերից Էրիկը գնաց։ Լավ, եթե կան ուրիշ հարցեր, խնդրում եմ, որ ձեր կբարձրացրեք եւ ես անպայման ձեզ կտամ խոսելու հնարավորություն։ Նայում եմ հիմա։ Հարցեր չկան։ Երևի լավ, քանի որ հարցեր չկան, եզրափակենք այս մեր խոսակցությունը։ Նախ ես պիտի ասեմ, որ շատ ուրախ եի այս հնարավորության համար ու իրոք հետաքրքիր էր ձեր հետ զրուցելը։ Իմ կարծիքով դա միայն սկիզբն էր եւ մենք պիտի շարունակությունը դեր հաստատենք եւ շարունակենք այս խոսակցությունը, եթե դուք դեմ չեք, եւ սիրով կազմակերպենք մի նոր հնարավորություն սրա համար։ Բայց շնորհակալ եմ միանշանակ բարոյական գնահատականների համար նաև, որովհետև շատ կարևոր է այսօր, որ դա հնչի, մեր ժողովուրդը միշտ անորոշության է պատրաստ եւ սպասողական վիճակներին, բայց ես անձամբ համաձայն եմ ձեր հետ, երբ ասում եք, որ մենք պիտի կտրականապես փոխենք մեր տրամաբանությունները, մեր այս եւ սպասողական վիճակը եւ մեր չեզոք պահվածքը, եւ գտնում եմ, որ շատ կարեւոր է, որ այս խոսակցությունը շարունակվի։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ եմ շնորհակալ այս հնարավորության համար։ Ես պատրաստ եմ ցանկացած ժամ կիսել իմ կարծիքները, պատասխանել ձեր հարցերին, որքան էլ դա շատ տենի քիչ լինի, եական չի։ Շնորհակալություն ձեզ հնարավորության համար։ Հուսով եմ մեր հանդիպումը, մեր բարձրացած հարցերն ու պատասխանները մարդկանց մոտ ավելի կհաստակեցնեն պատկերացումները խնդիրների մասին, ճանապարհների մասին եւ այս հաղորդումները կծառայեն իրենց հիմնական նպատակներին, որը իմ ձևակերպմամբ ապագա ուղղացումն է։ Այո,
Այո, շնորհակալություն եւ բոլոր մեր ունգնդիրներին ցանկանում ենք շատ լավ շաբաթ առաջիկայում հաջողություններ։ Շնորհակալություն։